Sensei Shpakli, ես ինչի ես բորբոքվել։ Է, բա ոչ չբորբոքվեմ, ես սատիրկեն բանի պետք չի։ Sensei Shpakli, դրա համար կա լիտոխրոմ 1-6, ցեմենտային կարանյութ, որը համ հակաբորբոքային է, համ էլ հակասնկային։ Յոխ, էդ ոնց։ Այսինքն, ժամանակի ընթացքում գույնը չի գցում ու չի բորբոսնում, երկարակյաց է։ Կարճ ասած, եվրոպական CG 2 վարկածով աշխարհի չեմպիոն է։ Բա ինչացի է։ Լիտոխրոմը իտալացի է, այսինքն Եվրոպա, այսինքն բարձրորակ պլյուս գույների բազմազանություն։ Լիտոխրոմ 1-6, հակաբորբոսային եւ հակասնկային կարանյութ։ Լսի, իսկ ինչի լիտոխրոմ 1-6։ Դե 6-ից հետո ընդմիջում ա։